Ախալքալաքի 2024 թվականի բյուջեի կարգավորման նպատակով այսօր մարտի 26-ին կայացավ նիստ Ախալքալաքի շրջանային ժողովի դահլիճում։ Նիստին ներկայ էին քաղաքապետարանի և շրջանային ժողովի ներկայացուցիչներ։ Օրակարգի առաջին հարցով ունենք Ախալքալաքի մունիցիպալիտետի ժողովի 23 թվականի դեկտեմբերի 26-ին թիվ 30 որոշման մեջ բյուջեի հաստատման մասին փոփոխություններ մտցնելու փաթեթիկ հնարքում հրավիրված եւ մասնակցում են քաղաքապետարանի համապատասխան ծառայությունների ղեկավարները, խոսքը սիրով փոխանցում են ֆինանսա-բյուջետային ծառայության ղեկավար պարոն Մերբելյան։ Փոխանցիկ այ մնացոր թե որոշակի գումար կմնա, այսինքն 2 միլիոն 2.5 միլիոն, անցած տարի մենք ուրեմն բյուջեի բոլոր մասերով ստուգումներ իրականացրեցինք, թե եկամտային մասով, թե մրցույթների արդյունքում ստացած խնայողությունների գումարի չափով, այդ բոլոր գումարները նախատեսված աշխատանքների մեջ Աուդիտի 21-22 թվականին անցած ժամանակվածում նշվել է այդ գործերը և 2024 թվականին բոլորը նախատեսված է 24 թվականին մինչև վերջ ավարտելու համար։ Այդ սերվիսենտը չունի համապատասխան բազա, դրա համար այսօր արդեն հաշվառում է տեղի ունենում դյուղերում, քանի հոգի մարդկապի, իշխան մարդկանց են գավերցրեն գումար, դրա համար կատարվում է բազա գրստելվի է, մինչև տարեվերջ, մենք այնտեղ պատասխանել ենք էլեկտրոնի, որ մինչև տարեվերջ պատրաստ կլինի այդ բազա, որի արդյունքում կունենանք նորմալ բազա, որով աշխատի այդ սերվիս ցենտրը։ Մենք մոնիտորինգ չենք անցկացել, այդ ռեկոմենդացիաները կատարվել էին գիսերի չափով։ Հիմա աշխատում ենք, առաջնորդում ենք Վրաստանի պետական ներքին ֆինանսների ներսողության մասին օրենքի հիման վրա, մեթոդոլոգիայով Վրաստանի տրված ռեկոմենդացիաները կկատարենք, հետևենք անցկացնենք մոնիտորինգներ, որ այդ կատարվի ժամանակին դիտի, հոգի չի լուծվի։